քննադատական կտակ երեկվանից նրա դեմ սկսված արշավին։ Ես այստեղ եմ, որպեսզի կանգնեմ իմ պարոն Կարապետյանի կողքին, համաձայն լինելով այն իրադարձություններին, որը հիմա կատարվում է։ Այդքան բան, ուզում ենք մի վայրկյան շուտ իրան ազատության մեջ տեսնենք ու համաձայնեմ իր ամեն մի ասած տառին։ Ասում են սահմանադրական կարգի տապալման մեջ են նրան մեղադրում, Հայաստանի Հանրապետության ներքին կյանքին Իսկ որ տասնամյակներով ինքը հայ մեր կողքն ա եղել, այդ դրա մասին չենք ուզում խոսալ։ Մենք իրավաբանությունը չենք հասկանում, մենք չգիտենք այդ այն ինչ որ դուք ասում եք, մենք գիտենք մի բան, որ մենք եկել ենք մեծանուն հայի կողքը լինելու համար, մարդ, որը որ տասնամյակներով եղել է մեր երկրի անկախության, պատերազմի եւ այսինքն մեր համար սա համարժեք է Քրքորյանը եթե կենդանի լիներ, իր այդպես մի բան կատարվեր, մենք կլինեինք իր կողքը։ Զուտ էս մեծանուն հայի կողքը։ Այսինքն մենք ոչ իրավաբան չենք, մենք ոչ բան, մենք զուտ եկել ենք մեր մեծանուն հայի կողքը լինելու այդքանը։ Այսինքն դուք կիսում եք իր բոլոր ասածները, որը նա երեկ եկեղեցու վերաբերյալ Ինչ ասել ա, կիսում եմ, այո։ Մենք անկեղծ ասած այդպես ուշադիր չենք եղել։ Մեր ուշադրությունը գրավել է այն փաստը, որ մեծանուն հայը այսօր գտնվում է, կարելի ասել, անազատության մեջ։ Ու մենք եկել ենք այդ աջակցությունը հայտնենք, թե մենք այդքան շատ չենք խորացել, ամեն ինչի մեջ չենք կարդացել, որովհետև տենց ապաքաղաքականացված ենք, բայց սա քաղաքականության հետ ընդհանրապես կապ չունի։ Ռազմիկի ներկայությունը դա ժեստ է, նորից եմ ուզում կրկնել, մեծանուն հայի կողքին լինելը, դա մեր համար զուտ պարտականություն է։ Այդքան բան։ Իսկ վերջին շրջանում եկեղեցու նկատմամբ իշխանության կողմից նման օրինակ դրսևորումները ինչպես եք գնահատում։ Ես կարծում եմ պարոն Կարապետյանի մոտեցումը, եթե ես նրա ասածի հետ համաձայն եմ, այդ ամեն ինչ ասում է։ Ես միայն իրան եմ լսում։ Իսկ ձեր կոլեգաները միանալու են։ Չգիտեմ, կարծում եմ այո։ Կարծում եմ այո։ Կարծում եմ այո, որովհետև հարցը կայանում է աստե եկեղեցու ազգի ոչ թե ինչ որ պրինցիպների կամ քաղաքական ինչ որ ուղղվածությունների վրա բացարձակ։ Մերսի շատ։ Շատ շնորհակալություն։ Ժողովուրդ ջան, նախաքննական մարմնից եւ դատարանից ակնկալում ենք արդար Ժողովուրդ ջան, նախաքննական մարմնից եւ դատարանից ակնկալում ենք արդար քննություն։ Ձեզ խնդրում ենք, մի տրվեք սադրանքներին, մի տրվեք ապօրինի ցուցումներին։ Վերջը վերջո ճշմարտությունը գտնելու է իր ուրույն տեղը։ Ժողովուրդ ջան, բոլորիցդ շնորհակալություն եմ հայտնում մեր կողքին օր ու գիշեր գտնվելու համար։ Շնորհակալություն եմ հայտնում պարոն Կարապետյանի կողքին գտնվելու համար։ Այս հարցը մեր բոլորի հարցն է։ Սա 1, 2, 3 հոգու հարց չէ, ժողովուրդ ջան, սա մեր սրբության, մեր եկեղեցու, մեր տան հարցն է, ժողովուրդ ջան։ Ես ձեզ խնդրում եմ, միացեք, սա նորից եմ կրկնում, մեր ընտանիքի հարցն է։ Մենք բոլորս հայկական առաքելական Սուրբ Եկեղեցու զավակներ ենք ու դարեր շարունակ, դարեր շարունակ պատրաստակամ են եղել մեր ժողովուրդը, մեր պապերը ու պահել են այդ եկեղեցին։ Մեր եկեղեցին, մեր սրբությունը, ժողովուրդ ջան։ Այս հարցը մեր տան, մեր սրբության եւ մեր եկեղեցու հարցն է։ Նորից շնորհակալություն եմ հայտնում բոլորիդ, բոլորիդ օր ու գիշեր այստեղ լինելու համար։ Կոչ եմ անում, ժողովուրդ ջան, կոչ եմ անում, եկեք միացեք, եկեք միացեք։ Սա մեր տան, մեր ընտանիքի, մեր երեխեքի ու մեր ապագա թոռների հարցն է, ժողովուրդ ջան։ Շնորհակալ եմ։